Ողջունում եմ ձեզ Ալեքսանդրա Սպայում։ Դեռ 1870-ական թվականներին պատմական Գյումրու կենտրոնում կառուցվեց հասարակական բաղնիք։ Հետագայում այստեղ են նկարահանվել բոլորիս կողմից սիրված ֆիլմերը՝ «Եռանկյունին» և «Տժվժիկը», որոնցում նկարահանվել է Մհեր Մկրտչյանը և այլ հայտնիներ։ Պատմականորեն Ալեքսանդրա Սպայում տղամարդկանց և կանանց սրանները առանձնացված են եղել։ Ներսում կարող եք վայելել երեք տեսակի շոգեբաղնիքներ, դրանք են ֆիննական, հռոմեական և ռուսական, ինչպես նաև արևելյան համամ շոգեբաղնիքները, լողավազան, ջակուզի, հանգստի սենյակ և նաև վերականգնող ըմպելիքներ, դրանք են թանը, թեյը, ջուրը և դետոքս հյութը թարմ մրգերից պատրաստված։ Գյումրու կենտրոնում 19-րդ դարի վերակառուցված Ալեքսանդրա Սպայում մենք համատեղել ենք պատմական մթնոլորտը և մարմնի ավանդական խնամքը։ Բալիից հրավիրված մեր մասնագետները լիարժեք տիրապետում են ասիական և մի շարք այլ մերսումների տեխնիկաներին։ Մերսումները մկանային լարվածությունը հանելու լավագույն տարբերակն են։ Կարող եք վայելել թույլ և ուժեղ տեսակի մերսումներ՝ յուղերով և առանց յուղերի։